Այս տարվա ընտրություններին գնալու եք եւ ում եք պատրաստվում տալ ձեր ձայնը։ Սամվել ոնց է Սամվել Կարապետյան։ Այդ որ բանտարկել են, հա։ Հա։ Ամենալավ թեկնածուն ինձ թվում է նա է։ Իհարկե, անպատճառ։ Բայց ունեք թեկնածու։ Հələ որ չունեմ, որովհետև այնպես թեկնածու ունեմ, որ մարդ չի իմանում ում ընտրի։ Տարբեր կուսակցություններ իրենց ուժով ներկայացնում։ Բոլոր կուսակցությունները աշխատում են միայն իրանց օգտի համար, ոչ թե ժողովրդի։ Մտածում եմ, որ գուցե պետք է գնալ, այո։ Սամվել Կարապետյանին եմ գտնում այս պահին ավելի հարմար։ Ուրիշ թեկնածու չունեք։ Ուրիշ թեկնածու չունեմ, այո։ Անպայման։ Իսկ ում եք ձեր ձայնը տալու։ Իսկ ինչի պետք է ասեմ։ Ունեք թեկնածու։ Իհարկե։ Իսկ հիմա քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը վարած քաղաքականությանը կողմ եք, թե ոչ։ Իհարկե ոչ։ Չգիտեմ, բայց մինչև այդ կհասկանամ, կարծում եմ։ Թեկնածու չունեք, այսինքն։ Չէ։ Իսկ ներկա իշխանության վարած քաղաքականությանը կողմ եք։ Չէ, ու դա եթերային էլ չի որ ասեմ, կլինի չասեմ։ Կարապետյանը։ Այո։ Իսկ այս իշխանության քաղաքականությանը վարած կողմ եք։ Ոչ։ Այո, անպայման։ Իսկ ձեր ձայնը ինչ որ մեկի մի ուժի տալու եք, թե ոչ։ Դա իմ իրավունքն է չպատասխանել այդ հարցին։ Իսկ գոհ եք ներկա իշխանության վարած քաղաքականությամբ։ Ոչ, ոչ, միանշանակ ոչ։ Անպայման գնալու եմ, բայց ում եմ ընտրելու, այդ իմ արդեն գաղտնի է։ Իսկ ներկա իշխանության վարած քաղաքականությանը համաձայն եք, թե Ոչ։ Ճիշտն ասած, չեմ կողմնորոշվել, չգիտեմ։ Չէ։ Իսկ ճանաչում եք ընդդիմադիրներին։ Բոլորովին չեմ հետաքրքրվում ես։ Իսկ ՀՊ-ի վարած քաղաքականությանը կողմ եք։ Ես չեմ հետաքրքրվում, չգիտեմ։ Դեռ չեմ որոշել, բայց ոչ հիմիկվա իշխանություններին։ Համենայն դեպս ոչ նրանց։ Անպայման, բայց մասնակց։ Անպայման, անպայման։ Մեր ձայնը կարևոր է։ Բոլորը պետք է մասնակցեն, թող իրենք իրենց կարծիքները ասեն, բայց ոչ մեր իշխանություններին։ Ցան գնալու եք, թե ոչ։ Ոչ։ Չունեք թեկնածու, որին կուզեք ձայն տալ։ Ոչ։ Թաթոյանին, հա, կամ Նայիրի Սարգսյանին։ Իսկ հիմա այս ներկա իշխանության վարած քաղաքականությունից գոհ եք։ Չեմ ուզում խոսել բացարձակապես։ Կուզենայինք Սամվել Կարապետյանը հենց, ուրիշ ոչ մեկ։